Վանաձորում շարունակվող նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ Լոռու գազասպասարկման գրասենյակի աշխատագետների հետ։ Հանդիպման ընթացքում Ասլանյանը ներկայացրեց նախընտրական ծրագրերը, ելույթների ավարտին հյուրընկալողները բուրըն ծափահարություններով են հաստատում վստահությունն ու Վանաձորի նոր էջը բացելու պատրաստակամությունը։ Խոսեց, շատ ճիշտ խոստումներ տվեց, մենք իրան հավատացինք։ Ես հանրապետական եմ ընտրելու, տպավորությունները շատ լավ, մարդալար տպավորություն է թողել մեզ վրա։ Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները սպասված էին նաև Վանաձորի վետերանների խորհրդի հարկի տակ, մինչև հարթակ հասնելը, վետերանները մոտենում են Ասլանյանին ու վստահեցնում, իրեն են սատարելու առաջիկա ընտրություններում, բացի սա որպես ճանապարհ անցած մարդիկ, նաև խորհուրդներ են տալիս Ասլանյանին, ակնկալում, որ վերջինս կկարողանա լուծել քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Արդեն բուն հանդիպման ժամանակ վետերանները բարձրացնում են աշխարհաքաղաքական հարցեր, անդրադառնում նաև Վանաձորի աղբահանությանն ու ճանապարհ Շինությանը։ Մամիկոն Ասլանյանը վետերաններին վստահեցրեց, որ ոչ մի հարց անպատասխան չի մնալու, բոլոր խնդիրների լուծման ուղիները միասին են բացահայտելու, լավ ծրագրերն էլ իրագործելու են կրկին միասին։ Կաշխատեմ ձեր բոլորիդ հարցերին բավարար պատասխաններ տամ։ Վետերանները իրենց հարկի տակ համակարգչի կարիք ունեն։ Ասլանյանը այս հարցին էլ լուծում տալուց հետո շտապում էր հաջորդ հանդիպմանը, մինչդեռ վետերանների հետ հանդիպումը տևեց այնքան, մինչև բոլորը կարողացան խոսել իրենց սպասելիքների մասին։ Ես ցանկանում եմ ձեր գործերներ հաջողություն, ինչ որ նպատակ ունեք, այդ նպատակը կատարեք, որ դուք ընտրվեք։ Կունենանք բարետես խելացի քաղաքապետ, որը գիտի ժողովրդի լեզուն, և բոլորս դրա համար կտպարտենք, ու պարտանում ենք։ Բոլորս պիտի օգնենք, որ մենակ ինքը ոչի աշխատելու է բոլորը, մենք բոլորս իրան որ օգնենք, աշխատանքը գնա և մեր քաղաքը կծախքի։ Շատ մեծ տպավորություն ունեմ, շատ լավ մարդ եմ, ես կցանկանամ և անձամբ ընտանիքով պետք է ընտրեմ նրան։ Միշտ ավակների ու տարեցների խորհուրդը սիրել եմ ու ընկալել եմ, հետևաբար ես չէի կարող չայցելել ու վետերանների հետ զրույց չէի կարող չունենալ, իհարկե վետերանների մեջ նաև կան, ասենք, ավելի սուրշ շեշտադրումներ, որովհետև մարդիկին աշխատանքային փորձ ունեն, նախկին ուրիշ երկրում են ապրել, այսօրվա երկրին համապատասխան ինչ-որ իրենք բնական իրենց դժգոհություններ են արտադրում, բայց զրույցը անցավ շատ սկզբում սուր, բայց հետո շատ դրական լիցքերի վրա ավարտվեց կրկախառնությունով, որի համար ես շատ գոհ եմ, քանի որ ավակ սերունդը, որը նաև կիրթ սերունդ է, կրթված սերունդ է ու բանիմաց, իրենց հետ ավելի հեշտ ու ճիշտ է բանավիճելը։ Հանրապետականի համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը սպասված էր նաև Վանաձորի բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքում։ Այստեղ վերջինիս ուղեկցում էին ոլորտի ներկայացուցիչներ բժշկական կենտրոնի տնօրենի գլխավորությամբ։ Բուժաշխատողները, բացի Ասլանյանի նախընտրական ծրագրերի մասին լսելուց, խոսեցին նաև իրենց սպասելիքների մասին։ Մասնավորապես ակնկալում են, որ Ասլանյանը ընտրվելու դեպքում լուծում կտա գերեզմանատան նոր ճանապարհի խնդրին, նաև հատուկ օրերին անհրաժեշտություն կա, որ երթուղային աշխատի դեպի գերեզմանատուն։ Ասլանյանը նշեց, որ մինչև քաղաքական դաշտ մտնելն է այդ խնդրի մասին բարձրաձայնել, ուստի հաջողության հասնելու դեպքում օրակարգային լուծում պահանջող հարցերից մեկն է լինելու։ Բացի սա, ըստ բժիշկների, անհրաժեշտություն կա, որ նոր կառուցվող բժշկական կենտրոնը ունենա երկու մուտք, մեկի փոխարեն։ Ասլանյանը նշեց, որ այս թեմայով կխոսի շինարարի հետ և դրական և բացասական պատասխանի դեպքում լուր կտա։ Այդ հարցը կբարձրացնենք, որովհետև երկրաշարժը ցույց տվեց, որ երկրաշարժ ժամանակ, ովքեր ներքև հիվանդանոցում էին, 3 ժամ հետո մուտքը փակվեց։ Եվ եթե հիշում եք, կատնախոհանոցի հետևից դուռը բացեցին, որ կարողանան մեքենաները մուտք գործել ու աշխատել։ Դա մեծ խնդիր դարավ, էլ հիմա առաջիկա չեմ ասում։ Պաստվածա, որ դենց հերթ էր գոյանան միայն ծննդատան է։ Համոզված են մենք, բոլորը ասեն ձեր կոմնենք, ձեր թիկունքին ենք և ձեր ձայրերը ձեր ելույթ վերցնում։ Ձեր շենքավի հարաբերությությանք ուզ
Մամիկոն Ասլանյանը համակարգախացիների հետ հանդիպում ունեցավ նաև բազում թաղամասի Համբարձումյան փողոցում։ Հանդիպման մեկնարկը տվեցին ոչ թե հյուրերը, այլ մի կին, ով մի շարք դժգոհությունների մասին խոսեց, որոնք ոչ մի կապ չէին կարող ունենալ ավական ու թեկնածուների հետ։ Նրանք սկսեցին հակադարձել թաղամասի բնակիչները։ Մի փոքր բանավիճելուց հետո սկսվեց հանդիպումը։ Մամիկոն Ասլանյանը նախ պատասխանեց բնակիչներին հուզող հարցերին։ Դրանք բազմաթիվ էին, շենքերը ամրացման կարիք ունեն, վերելակները կամ չեն աշխատում կամ վատ են աշխատում, աղբահանությունը իրականացվում է ոչ անհրաժեշտ մակարդակով։ Մի խոսքով բազումն այն թաղամասերից է, որտեղ քաղաքին հատուկ բոլոր խնդիրներն առկա են։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, որ բոլոր խնդիրները կլուծվեն ըստ առաջնահերթության, եկել են դրանք արձանագրելու, որպեսզի հաջողության հասնելու դեպքում անցնեն լուծման աշխատանքներին։ Այսօր 7-րդ հանդիպումն էր թվով բազումեցիների հետ։ Բազումի խնդիրների լուծումը, եթե գլոբալ առումով նայենք, հիմնականում էլի վերաբերվում է շենքերի տանիքներին, ամրացման ենթակա շենքեր կան այստեղ ու վերելակների խնդիր կա մեծ, շատ ակտիվ ու բազմամարդ հանդիպում էր։ Շատ մեծ տպավորություններ, մեծ հույսեր, որ մեր քաղաքը կծաղկի, երբեմն կանաչ Վանաձորը կվերադառնա։ Շատ բարձր և շատ լավ ու մեծ հավատով եմ եկել ու սպասում եմ մեծ հավատով իր աշխատանքին, որ հուսով եմ պիտի ծառայի ժողովրդի բարեկեցությանը։ Շատ լավ տպավորություն ունենք, մեր թեկնածու Մամիկոն Ասլանյանը իր ազրույցի մեջ մենք հասկացանք, որ ինքը երբ ընտրվելու դեպքում քաղաքին շատ օգուտ կտա։ Մենք իրան ենք ընտրելու։ Իրան տենք ընտրել։ Շատ ընդիր մարդ է։ Հագեցած օրվա վերջին հանդիպումը Վանաձորի Ցալկուտ թաղամասում էր, մասնավորապես լուսավորիչ 34 շենքի բակում, որտեղ Մամիկոն Ասլանյանին ու նրա թիմագիցներին աղուհացով, ծափահարություններով ու բարձր տրամադրությամբ են դիմավորում։ Թաղամասի բնակիչները նաև պաստառներ էին պատրաստել, որոնց վրա գրված էր «Մենք քո կողքին ենք, Մամիկոն Ասլանյան, մենք ձեզ վստահում ենք»։ Դիմավորման արարողությունից հետո հյուրերն ու հյուրընկալողները անցան հարց ու պատասխանի, ինչպես նաև նախընտրական ծրագրերի ներկայացմանը, ծրագիր, որով նախատեսվում է Վանաձորում զարգացնել ենթակառուցվածքները, ներդնել աղբահանության նոր համակարգ, ստեղծել աշխատատեղեր, հիմնանորոգել ճոպանուղին, քաղաքի 200 կիլոմետր ճանապարհները բարեկարգել և այլն։ Իսկ այս ամենի և ավելի իրականացման համար բոլոր նախադրյալները կան, մնում է վանաձորցին իր ձայնը տա քվեաթերթիկում 6-րդ համարին, այսպիսով վերահաստատելով Վանաձորում առանցքային փոփոխություններ իրականացնելու կամքը։ Հանդիպումը ակտիվ ընթացքի մեջ էր, երբ տեղումներ սկսվեցին Անձրևի տեսքով։ Մամիկոն Ասլանյանը մերժում է Անձրևանոցը ու Անձրևի տակ պատասխանում բոլորի հարցերին ու խոսում բոլոր անելիքներից, վստահեցնելով, որ իրենք ստեղծելու են ազատ դաշտ։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ծառայել Վանաձորին ու վանաձորցուն, խրախուսվելու են, միասնականությամբ են բացելու Վանաձորի նոր էջը։ Մեր ժիտակությունն ու մեր բռնած ուղին հաստատ ու ճիշտ է լինելու, ու մենք ունենալու ենք ապագա 5 տարիների ընթացքում բարեկարգված, կանաչ, զբոսաշրջության համար պիտանի Վանաձոր։